ինչ-որ տեղ ունեք, որ նախընտրում եք գնալ։ Չէ։ Ուրեմն թույլ կտաք, չէ՞, որ ես ընտրեմ։ Լա, ես անգամ կվստահեմ քեզ։ Շնորհակալություն։ Աշխարում այլևս մենակ չեմ լինի, ես էլ կիմանամ, թե ում համար եմ ապրում։ Ես չեմ տեսնում երեխայի սրտի բաբախումը։ Ի՞նչ։ Պահածդ կանֆետը գտել եմ, ամբել։ Հասկանում ինչ ես խոսում, գիտես։ Խելոք քայլես արի, հա։ Մանգուստին պահելով Աբոյի սենյակում։ Ուղղակի չեմ հասկանում ոնց ա թողել, որ իր տղուն տենց բայց սարկել։